Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստելու ենք շատ թեթև և համեղ տնական մայոնեզ առանց ձվի, դե ինչ սկսենք։ 30 մլ կաթ ենք վերցնում, ավելացնում ենք 1 թեյի գթալ մանանեխ, կես թեյի գթալ շաքարավազ և կես թեյի գթալ աղ։ Սկսում ենք հարել և ընթացքում ավելացնում ենք ձիթայուղ։ Մոտ 130-ից 150 մլ։ Երբ մեր զանգվածը սկսում է պնդանալ, ավելացնում ենք քացախ կամ կիտրոնի հյութ, ձեր ցանկությամբ։ Հարում ենք ևս մի քանի վայրկյան և մեր մայոնեզը պատրաստ է։ Պահում ենք սառնարանում։ Այսքանը, ցտեսություն։